Տիկին Գալստյան, Տիկին Վարդանյան, շատ կարճ եմ լինելու, դուք մոռացաք հավանաբար ասել, որ 4 հեղինակներն էլ եղել են լրագրողներ, հետաքրքիր է, որ Զավեշտը հենց դրանում է կայանում, Արթուր Հովանիսյանը, ես այս ընթացքում ժամանակ ունեցա թերթելու նրանց կենսագրականները, աշխատել է ԱՄԵԿ Plus-ում, H3 հեռուստաընկերությունում, առաջին AM լրատվամիջոցում եւ լրագրողի իր կարիերան ճակատագրի բերումով ավարտել է Պարա TV-ում, հետաքրքիր է։ Սարգիս Խանդաղյան երկար տարիներ աշխատել է 2010-15 թվականներին Civilnet կայքում, ընդդիմադիր հայացքներ ունեցող Civilnet կայքում։ Թագուի Ղազարյանը իհարկե սպորտային լրագրող է եղել եւ բայց փաստորեն, այո, իր կենսագրականի մեջ ունեցել է լրագրողի այդ դրվագը եւ ամենակարկառուն ներկայացուցիչներից կարծում եմ հեղինակներից Վահագ Հովակիմյան տարիներ շարունակ աշխատել է հայկական ժամանակ օրաթերթում, նաև Նիկոլ Փաշինյանի հետ միասին աշխատել է իր հեղինակած օրագիր թերթում, պարոն Նազարյանը գլխով է անում, ես տեսնում եմ իր հետաքրքիր հայացքը հիշողությունների հետ կապված հավանաբար, այսինքն ամբողջ Զավեշտը կանում է նրանում, որ 4 հեղինակներն էլ եղել են լրագրողներ, ժամանակին հավանաբար պայքարել են խոսքի ազատության համար, բարձրաձայնել են մի շատ խնդիրներ, եւ Տիկին Գալստյան, Տիկին Վարդանյան, իհարկե հարցս հռետորական է, բայց շատ հետաքրքիր կլիներ, շատ ուշագրավ կլիներ, եթե սա հետադարձ ուժ ունենար եւ անդրադառնար, օրինակ, տարիներ շարունակ լրագրող եւ գլխավոր խմբագիր աշխատած Նիկոլ Փաշինյանի վրա, միայն այդ դեպքում ես կհամաձայնեմ սրան եւ կստորագրեմ սրատակ, եթե հետադարձ ուժ ունենա, այդ դեպքում ոչ կլիների հավանաբար 2018 թվականի իշխանափոխությունը, ոչ էլ այսօր մենք հավանաբար կհայտնվենք այս իրավիճակում, որովհետև սա վստահաբար կտարածվեր Նիկոլ Փաշինյանի վրա եւ Նիկոլ Փաշինյանը հիմա չգիտեմ որտեղ կլիներ։ Շնորհակալ եմ։ Իսկ զուտ բովանդակային շատ ակնհայտ է, շատ պարզ է, որ ինչպես էս 4 հեղինակները, այնպես էլ իրենց թիմի, իրենց քաղաքական ղեկավարը լավագույնս հասկանում են լրատվամիջոցների դերը, շատ լավ հասկանում են այն ահռելի աշխատանքը, ես ուզում եմ ընդգծել, որ քաղաքական գործիչներից պակաս աշխատանք այսօր չեն կատարում լրագրողները, հրաշալի հասկանում են դա, եւ սա ակնհայտորեն միտված է, ուղված է լրագրողների անկախությունը եւ ազատությունը սահմանափակելուն, որքան էլ որ ցանկությունները կարող են մեկնաբանվել որպես բարի նպատակներ ըստ էության, բայց սրա նպատակը եւ ակնկալիքը շատ պարզ է եւ շատ ակնհայտ է, նաեւ հաշվի առնելով իրավիճակը, որում մենք այսօր գտնվում ենք, եւ վերջում ես ուզում եի հիշեցնել, որ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ լրատվամիջոցները, լրագրողները երբեք այսքան անկախ չեն եղել եւ ազատ չեն եղել, ինչպես իր օրոք, ես ուզում եմ ասել, որ նախկին լրագրող Նիկոլ Փաշինյանի ժամանակ երբեք այսքան սահմանափակված չեն եղել լրատվամիջոցների եւ լրագրողների գործունեությունը։ Շնորհակալ եմ։